Իրավաններն ամփոփում է անցնող շաբաթը, իրավական կարևոր իրադարձությունները մեր դիտանկյունից։ Իրավական շաբաթ։ Ողջույն, եթե դուք շաբաթվա ընթացքում զբաղված եք եղել և ժամանակ չեք ունեցել հետևել օրվա լրահոսին, ապա այս թողարկումը հենց ձեզ համար է։ Մենք ընտրել ենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները և դրանց մասին կպատմենք։ Դատավորների և փաստաբանների միջև շփումը պետք է լինի խիստ սահմանափակ։ Հունահայ փաստաբանը Հայաստանի վճռաբեկ դատարանի և փաստաբանների պալատի կողմից համատեղ ստեղծված աշխատանքային խմբի մասին։ Ինչու է Հայաստանի Հանրապետության դատական դեպարտամենտի նախկին աշխատակից վճռաբեկ դատարանի դատավորի օգնական Արմեն Դավթյանը հայտնվել անվաստանյալի աթոռին։ Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի որդին Սպարտակ Ղուկասյանը ոստիկանությունում հարձակվել է որպես կասկածյալ, նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել։ Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարանը մերժել է ազատամարտիկ պայեստազորի գնդապետ Վոլոդիա Ավետիսյանի պաշտպան Արա Զաքարյանի ներկայացրած բողոքը։ Սպանված ծինծարայող Լյուկ Ստեփանյանի մայրը դատարանից մահապատիժ կամ ծմա ազատազրկում է պահանջում իր որդու սպանության մեջ մեղադրվող երիտասարդի համար։ Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Արշակյանը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ամփոփել է 2013 թվականին կատարված աշխատանքներն ու խոսել անելիքների մասին։ 2013 թվականի ընթացքում անչափահասների կողմից արձանագրված հանցագործությունների քանակը 2012 թվականի համեմատ աճել է։ Տեղի է ունեցել սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Յուրի Վարդանյանի որդու Դավիթ Վարդանյանի գործիքնությունը։ Դատավոր Լիլիթ Թադևոսյանն իրականում դատարանում է եղել, ինչու է վարչական դատարանի դատական կարգադրիչների ծառայության պետը պատասխանում քաղաքացիների հարցին։ Հունահայ փաստաբան Աննա Սահակյանն իրավաբաններ եզրույցում կարծիք է հայտնել Հայաստանի վճռաբեկ դատարանի և փաստաբանների պալատի կողմից համատեղ ստեղծված աշխատանքային խմբի մասին։ Հունաստանում և ընդհանրապես Եվրոպայում հնարավոր չէ պատկերացնել իրավիճակ, երբ փաստաբաններն ու դատավորները աշխատանքային խումբ ստեղծեն որևէ խնդիր լուծելու համար։ Սա հունահայ փաստաբան Աննա Սահակյանի կարծիքն է։ Ես չգիտեմ այդ հավաքվելու ընթացքում ես ում հետ կընկերանամ, հավաքվելու ընթացքում ես ում հետ հետո կգնամ կոֆե խմելու և դա ինչ ինչի կբերի։ Ըստ նրա գուցե նման քննարկումները խնդրի դրական լուծման բերեն, սակայն դատավորների և փաստաբանների միջև շփումը պետք է լինի խիստ սահմանափակ։ Հայաստանը փաստաբաններից ու դատավորներից աշխատանքային խումբ ստեղծելու տեսանկյունից բացառություն է։ Հայաստանի վճռաբեկ դատարանի և փաստաբանների պալատի կողմից համատեղ աշխատանքային խումբ է ձևավորվել։ Նպատակը վճռաբեկ դատարանի կողմից բողոքները վարույթ ընդունելու օրենքով սահմանված հայեցողական լիազորությունը վերացնելուն է միտված։ Նրանք քննարկում են, թե օրենսդրական ինչ փոփոխություններ են անհրաժեշտ հաշվի առնելով Հայաստանի վճռաբեկ դատարանում դատավորների թիվն ու բողոքարկվող գործերի քանակը։ Ես այն մտքի եմ, որ պետք է անպայման փաստաբանը դատավորի հետ մի խոսք իրավունք ունենա խոսալու, իրավունք ունենա մի կարծիք վերցնելու, բայց մի քիչ ավելի նյութրալնի զոնայի վրա։ Երևան քաղաքի կենտրոն և Նուրբ Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջինացյալի դատարանում շարունակվել է Հայաստանի Հանրապետության դատական դեպարտամենտի նախկին աշխատակից վճռաբեկ դատարանի դատավորի օգնական Արմեն Դավթյանին առաջադրված մեղադրանքի քննությունը։ Հայաստանի Հանրապետության դատական դեպարտամենտի նախկին աշխատակից վճռաբեկ դատարանի դատավորի օգնական Արմեն Դավթյանը հայտնվել է անվաստանյալի աթոռին։ Նա մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելու, փաստաթղթեր, դրոշմներ, կնիքներ, ձևաթղթեր, տրանսպորտային միջոցների պետ համարանիշներ կեղծելու, իրացնելու կամ օգտագործելու համար։ Դատական նիստի ընթացքում դատարանը լսեց վկաներ Նաիրա Խաչատրյանին, Արթուր Խաչատրյանին և Մարիան Նազատյանին։ Նաիրա Խաչատրյանը դատարանին պատմեց, որ ինքը նախօրոք ոչ մի բանի մասին տեղյակ չի եղել, անգամ երբ առաջին անգամ իրեն կանչել են ազգային անվտանգության ծառայությունից, զարմացել է, չի հասկացել, թե ինչ է կատարվում։ Մի օր ամուսինս եկավ, ընտրեց, որ քանի որ ես բանկում արդեն ավարտել, ընտրեց, ասաց ընկեր ուղղակի իմ ծանոթներից մեկը խնդրել է հաշվել համար հետ, որոշակի գումար կա իր գումարն է, փոխանցվի, ստանանք փոխանցեն, ուրիշ ոչ մի բան։ Մի ավարո ժամանակից նորից ինձ տերը պահեցին, որ ինչ-որ փաստաթղթային թե գումարի հետ կապված խնդիր կա, պետք է գումարը նորից հետ վերադարձվի։ Նաիրա Խաչատրյանի ամուսինը գործով ՎԿ Արթուր Խաչատրյանը դատարանին հայտնեց, որ անվաստանյալի հետ ծանոթ են եղել աշխատանքի բերումով և իրավական առումով երբեմն օգնել են միմյանց որպես կոլեգաներ։ Խնդրեց, ասեց, եթե հնարավորություն կա, հնարավոր հաշվի համար գործող օգնել համար գումար փոխանցել։ Քանի որ անունից ու վստահության դիմում են աշխատանքային հարաբերությունը, ես չեմ հարցել ինչի համար գումար, ոչինչի համար։ Ես ասի հնարավորություն չունեմ նման հաշվի համար, ասյան ես կարող եմ կա ապարի քաշվամար, որը իր կնոջ ամենի բացված բանկում, որը 2010 թվականից է բնականավորություն մեր ապարի վճարումների համար։ Եթե որից է վտանգաբար, այսինք չկա նոմալ, ես միա կնոջսեր կնարգեմ այդ հաջոտ, որ ես կնոջսեր ասեցի, որ
նման բարքա եւ ընդհանուր պետք է ողջունեմ ուշքը։ Հայտարարեցին, որ ես եկամ դրադարանի մոտ արգումենտներ, այդ բոլորը դուրս ցելավորում եմ հնարավոր պատճառներից, սպասեցի կարևոր բաժնից մեքենան եկավ, ես պետք է կացա դիտեցի մեքենան, դրեցի ցելավորումը կինոս դուրս։ Դրեցի խաղը հաշվել, շնորհակալություն հնարավոր ես դուրս եկա, ես եկա փաստում արդեն երկար այն հսկողությունը։ Մի քանի օր անց Արմենը կրկին զանգավեց, որ պետք է հանդիպել կարևոր բանկը։ Հանդիպել ենք Ավետիքի Սարգսյանի դիմացի Սասուպերմարկետի մայրում։ Արմենը ինձ ասեց, որ ապրիլի դիմացում է եղել, այդ մարդը պետք է հետ փոխանցի, քանի որ դուք չկարողանաք խնդրել, որ փոխանցենք։ Մյուս վկան Մարիաննա Ազատյանը աշխատում է վճռաբեկ դատարանում եւ ամբաստանյալի հետ շփվել է միայն գործի բերումով։ Ինձ մոտ պատմում է որոշումների կնիքը, իրանք որոշումները բերում են, վերցնում են կնիքը, կնիքում են, գնում են, համում են։ Վկաների քննությունից հետո դատարանում հրապարակվեցին նաև իրեղեն ապացույցներ համարվող փաստաթղթերը, որից հետո դատարանը լսեց ամբաստանյալ Արթուր Դավթյանին։ Վերջինս ընդունեց իր մեղքը։ Ես եմ Արեն, որի համար ճշտել եմ Նա նաև նշեց, որ արարքը միայնակ է կատարել, այդ հարցում իրեն ոչ ոք չի օգնել։ Տեղեկացնենք, որ ամբաստանյալ Արթուր Դավթյանը 1999 թվականից աշխատում է դատական համակարգում, 2001 թվականից վճռաբեկ դատարանի դատավորի օգնական է, 2007 թվականից վճռաբեկ դատարանի դատավորի խորհրդական, 2009 թվականին կրկին վճռաբեկ դատարանի դատավորի օգնական։ Խոլիգանության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի որդին Սպարտակ Ղուկասյանը ոստիկանությունում հարցակնվել է որպես կասկածյալ, նրա նկատամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին, այս մասին հայտնում է ոստիկանության լրատվության բաժինը։ Ավելի վաղ ոստիկանությունը հայտնել էր, որ հունվարի 22-ին զանգվածային լրատվամիջոցներում տեղեկություններ էին տարածվել, որ Գյումրու նախկին քաղաքապետի որդին Սպարտակ Ղուկասյանը ընկերների հետ մեքենաներով մոտեցել էր Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի առանձնատանը և նրա հասցեին հայհոյանքներ ու սպառնալիքներ հնչեցրել։ Նախաքննությունը շարունակվում է։ Հունվարի 31-ին վերակնիչ քրեական դատարանի տարածքը կրկին մարդաշատ է, դատարանը քննում էր ազատամարտիկ պահեստասորի գնդապետ Վոլոդի Ավետիսյանի պաշտպան Արա Զաքարյանի ներկայացած բողոքը խափանման միջոց կալանքը գրավով փոխարինելու վերաբերյալ։ Վերակնիչ քրեական դատարանը որոշում կայացրեց, ազատամարտիկ պահեստազորի գնդապետ Վոլոդի Ավետիսյանի պաշտպան Արա Զաքարյանի ներկայացած բողոքը խափանման միջոց կալանքը գրավով փոխարինելու վերաբերյալ դատարանը մերժեց։ Պաշտպանը վրդովված է, նա որոշումը կբողոքարկի վճռաբեկ դատարան։ Արա Զաքարյանը կարծում է, դատարանի այս քայլը հերթական անգամ ապացուցեց, մեր երկրում դատական համակարգը անկախ չէ։ Մեր դատական համակարգը ըստեյության կամակատար է։ Տվյալ պարագայում առաջացյալի դատարանը հաստատված էր համարել, որ քնիչը ջանասիրություն չի գործադրել գործը քննելիս, որի պարագայում պարտավոր էր մերժել քնիչի միջնորդությունը, իսկ վերաքնիչ դատարանը այս հանգամանքը ևս անտեսեց։ Սա վառապացույց է, որ իրոք մեր մոտ որպես այդպիսին անկախ դատական համակարգ գոյություն չունի։ Մինչև դատարանում ընդհանում էր պաշտպանի ներկայացրած բողոքի քննությունը, դատարանի դիմացային հավաքվել Վալոդի Ավետիսյանի մարտական ընկերները, նրանք այդ կերպ քաջալերում էին իրենց ընկերոջը, վստահեցնելով, որ պայքարելու են մինչև վերջ։ Վալոդա! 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 Տավուշի մարզի ընդհանուր իրավասության դատարանի Ջևանի նստավայրում այս շաբաթ կայացել է սպանված ինծառայող Լյուկ Ստեփանյանի գործով դատական նիստը։ Ամբաստանյալ Դավիթ Խաչատրյանն իրեն մեղավոր չի ճանաչել ծառայակցի սպանության մեջ։ Լյուկ Ստեփանյանի մայրը տուժողի իրավահաջորդ Լուիզա Ստեփանյանը դատարանից պահանջել է իր որդուն սպանողին առավելագույն պատիժ նշանակել՝ մահապատիժ կամ ցմահազատազրկում։ Դատարանում ցուցմունք են տվել նաև երկու վկաներ՝ ժամկետային զինծառայողներ Հրաչյա Մարկարյանը և Արշակ Պետրոսյանը։ Դատարանում և նախաքննության ժամանակ տված նրանց ցուցմունքներում առկան եղել էական հակասություններ, ուստի դատարանում հրապարակվել են վկաների նախաքննական ցուցմունքները։
2013 թվականի ընթացքում Երևան քաղաքում տեղի է ունեցել 1182 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 61 մարդ եւ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել 1495-ը։ Այս վիճակագրությունը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ներկայացրել է Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Արշակյանը։ Նա ամփոփել է 2013 թվականին կատարված աշխատանքները եւ խոսել անելիքների մասին։ Ոչ թափ վիճակում մեքենավարող քաղաքացիների նկատմամբ ճանապարհային ոստիկանությունը այս տարի շատ խիստ է լինելու։ Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Արշակյանը լրագրողների հետ հանդիպման ժամանակ նշել է. Երևան քաղաքում մահվան ելքով եւ մարմնական զգալի վնասվածքներով վթարների 80-90%-ը կազմում են ինքնավթարները։ Վարորդը կարող է ոչ թա վիճակում կամ բարձր արագությամբ երթևեկելով չկարողանա տիրապետել մեքենայի ղեկին եւ հարվածել սյանը կամ ծառին կամ կողաշրջվել մեքենան եւ տեսնում ենք աղետալի հետևանքները։ Նշենք, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի համաձայն ոչ թափ վիճակում մեքենա վարելու համար նախատեսված է տուգանք 100 000 դրամից մինչև 150 000 դրամի չափով։ 2013 թվականի ընթացքում անչափահասների կողմից արձանագրված հանցագործությունների քանակը 2012 թվականի համեմատաբար աճել է։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության 3-րդ վարչության պետի տեղակալ գնդապետ Արտուր Վարդանյանի խոսքով, չնայած հանցագործությունների քանակի աճին 2013 թվականին անչափահասների կողմից կատարված սպանության որևէ դեպք չի գրանցվել 2012 թվականին կատարված 1 դեպքի համեմատությամբ։ Նախ անչափահասների գործերով ծառայությունը, որը գործում է Հանրապետության բոլոր մարզերում, բոլոր բաժիններում, նրանց կողմից իրականացվող աշխատանքների ընթացքում պարբերաբար այցելություններ, զրույցներ եւ հանդիպումներ են կազմակերպվում դպրոցներում տարբեր իրավական թեմաներով, հնարավորինս փորձվում է երեխաներին, անչափահասներին աշակերտության շրջանում իրազեկությունը բարձրացնել, հնարավորինս բացատրել անչափահասների նրանց կողմից կատարվող արարքների էությունը, բովանդակությունը, դրա հետևանքները։ Արտուր Վարդանյանը նշել է, որ անչափահասների կողմից հանցագործությունների կատարմանը կարող են նպաստել տարբեր գործոններ, սակայն հիմնական խնդիրը ծնողների անուշադրությունն է։ Հետևողական լինեն ինչպես տանը, այնպես էլ փողոցում, դպրոցում երեխաների վարքագծին, տեղեկանան իրենց երեխաների զբաղվածության մասին։ Ու այն ժամանակ, երբ որ իրենք ազանգ են ստանում, որ երեխան կատարել է այս կամ այն արարքը, թեկուզ դա շատ փոքր, հնարավորինս ուշադրություն դարձնեն, որպեսզի այդ փոքր արարքը չդառնա ինչ-որ մեծ արարք։ Փետրվարի 1-ին տեղի ունեցել սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Յուրի Վարդանյանի որդու Դավիթ Վարդանյանի գործով քննությունը։ Դատական նիստին ներկայացել է միայն ամբաստանյալ Դավիթ Վարդանյանը, կողմերը պատշաճ ծանոթված են եղել, սակայն չեն ներկայացել դատավորը, նիստը հետաձգել է։ Հիշեցնենք, որ Դավիթ Վարդանյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա Իրանի Իսլամական Հանրապետությունում գործով չպարզված հանգամանքներում առանց իրացնելու նպատակի ձեռք է բերել առանձնապես խոշոր չափերի հաշիշ տեսակի թմրամիջոց։ Նա 7 գրամ կշռով թմրամիջոցը փաթաթել է ռետինե մատնոցի մեջ ու կուլ տվել, իսկ 99 գրամը պահել է ձեռքի պայուսակում և Մաքսանենք ճանապարհով ապօրինի տեղափոխել Հայաստանի Հանրապետություն։ Դավիթ Վարդանյանը կալանավորված է։ Դատավոր Լիլիթ Թադևոսյան իրականում դատանում է եղել։ Ինչու է վարչական դատանի դատական կարգադիշների ծառայության պետ Էդուարդ Հովանեսյանը պատասխանում քաղաքացիների հարցին։ Ազատամարտիկ Վալոդի Ավետիսյանի ընկերները դժգոհ են Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատանի դատավոր Լիլիթ Թադևոսյանի կայացրած որոշումից։ Նա մերժել է Վալոդի Ավետիսյանի պաշտպան Արասականի ներկայացրած բողոքը խափանամիջոց կալանքը գրավով փոխարինելու վերաբերյալ։ Ազատամարտիկի ընկերներն ուզում են դատավորի հետ անձամբ հանդիպել։ Ներկայացված պահանջին փորձեց պատասխանել վարչական դատարանի դատական կարգադրիչների ծառայության պետ Էդուարդ Հովանեսյանը, նրա խոսքով դատավորը տեղում չէ։ Փոխանցեցիք դատավորին։ Փոխանցել են, ինքը ստեղ չի, նախ նիստերը փոխել են, գնացել են։ Եթե ստեղը լինեն, դժվար 5 օր ընդունել։ Ձեր ներկայացիչին հաստատանին ուղարկել, եթե ինչ հարց կա, անհասկանալի ինքը ձեր հարցերին պատասխան, իրացեք։ Ինչու է քաղաքացիների հարցերին հենց դուք պատասխանում լրագրողի, այս հարցին ծառայության պետը պատասխանեց կտրուկ։ Ես ձեր հերախոսի համար չեմ Ուրեմն դուք սա Հայաստանից հավաքվել եկել եք, մենք կողքի դատարանից չպետք գայինք, տեսնենք ինչ ա եղել։ Չէ, հա, ինչ ա եղել, մի բան է, ես լրագրողի հարց
հարցը հասկացա, այսինքն գործառույթ կատարելու արդյունքը։ Այո, կարող է։ Մեր մեծ առաջ տարբերություն։ Այդ էլ հարցի իմաստը դա է։ Ինչ որ բան։ Կարող է։ Է մնացած դատարաններից է բանկազիչները վերցնեն գանստեր, ասենք, եթե հենց։ Հա, այսինքն դա մատը նորմալ է, ծառայի դաստերի պետը չնշանակված չի, մա թափուրա, ինքը երկու տեղերն էլ որպես ղեկավար ասում է, վերասկում է։ Իրականում դատավոր Լիլիթ Թաթևոսյանն այդ ժամին դատարանում է եղել նրա վարույթում գտնվող նիստեից մեկը տեղի ունեցել ժամը 14:00-ին։ Դատական դեպարտամենտի միջազգային համագործակցության և հասարակայնության հետ կապերի բաժնից հաստատեցին նշված տեղեկությունը։ Լիլիթ Թադևոսյանի նախագահությամբ Արամ Մանուկյանի գործով դատական նիստը այսօր եղել է, թե չէ։ Հա, Արամ Մանուկյանի վերաբերյալ քրեական օրենսգրքի 362-րդ հոդվածի առաջին մասով ժամը 14:00 դատական նիստը տեղի է ունեցել, քրեական գործի քննությունը ավարտվել է։ Ահա այն ինչ առանձնացրել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք նոր շաբաթ։